նախարարից գրկեմ, այ էս ա մեր նոր Հայաստանը, կարաս նախարարին գրկես ու ձեռդ չջարդեն։ Բայց մի հատ հարց տամ, ճիշտ ա, որ մեր երկրում 65 պլյուսից անվճար ա, այսինքն առողջական լուբոյ խնդիր, որ հիվանդանոց այդ համար, անվճար ա իր համար լինելու։ 65 պլյուս մինչև 18 տարեկան հաշմանդամություն ունեցող անձին և սոցանապահովության անձին։ Եվ այս 100 հազարավոր քաղաքացիների կողքին պետությունը կանգնած է հունվարի 1-ից և իրանք օգտվում են պետության կողմից տրամադրված ապահովագրությունից։ Այս արդեն ամսվա ընթացքում 1 700 000 հոգի շահառու ունենք և 100 հազարավոր քաղաքացիներ դեղեր են ստանում, անվճար վիրահատվում են ու այստեղ էլ ամեն 5 վայրկյանը մեկ մոտենում են, շնորհակալություն են ասում, մենք ենք շնորհակալ, սիրելի քաղաքացիներ։ Ժողովուրդ ջան, ինձ էլ որ մոտիկանում էիք, ասում էիք, այսքան 4 միլիոնի ինչ որ հարցեր անվճար եղել ա, 2.5 միլիոնի հարցեր անվճար եղել ա, գրեք մի հատ տակը, այդ իմ ասող հայրենակիցներ, գրեք, թող բոլորն էլ իմանան, ովքեր որ չգիտեն։ Հուսով եմ, որ շարունակելու ենք նման ինչ որ Այո, այստեղ էլ ա, գիտեք ինչ ա, մարդկանց ուզում են մոլորության մեջ գցել, սիրելի հայրենակիցներ, առողջության ապահովագրությունը շարունակվելու է, ընդլայնվելու է և բոլորին ներառելու է։ Առողջ եղեք, շատ սիրում, հարգում ենք բոլորիդ։ Աստված օրհնի մեր ազգը, ժողովուրդ ջան, ու մեր նախարարներին էլ կարա գրկեք ու սաղ մնաք։